նշանակվածություն, որ եկակ այս օրիցին։ Պարոն Ավետիսյան, երևի սկսենք այս հարցից։ Լենկին ցեղասպանության ինստիտուտը հաղորդակցություն է տարածել, որ կարմի ամենաբարձր նախազգուշացումն է հայտարարել Ադրբեջանի համար, քանի որ առաջին տարիներին շփատներին այդ երկրի կողմից Հայաստան ներդրման անհանգստացնող հավաքություններ է ստանում։ Խնդրեմ ձեր խոսքը, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, մենք միշտ պետք է պատրաստ լինենք, ավոշ թե առաջիկա օրերին, այլ առաջիկա ժամերի հաշվարկով։ Ամեն ժամ, ամեն րոպե պետք է պատրաստ լինել, որ դիմավորենք հակառակորդին և տանք արժանի հակահարված։ Մնացած խոսակցությունները ես կարծում եմ այնքան էլ լուրջ չեն, որտեղ անընդհատ այդ մասին խոսում են, մենք պետք է պատրաստ լինենք ու վերջ։ Ամեն րոպե, ամեն ժամ պետք է տալ լավ հակահարված, որպեսզի այլևս ադրբեջանցիները չփորձեն ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Արևելյան Հանրապետության, Հայաստանի Արևելյան Հանրապետության տարածքը և դրանից բխող բոլոր հետևանքներով։ Վերջապես պետք է ադրբեջանցիները մի բան հասկանան, որ ուժով հարցերը չեն լուծվելու։ Ես որևէ տրամաբանություն չեմ տեսնում, որ իրանք փորձեն գնալ ռազմական գործողությունների։ Տրամաբանությունը միայն այսօրվա իշխանության ղեկին հայտնված մարդկանց մոտ է, որ ինչ-որ առումով անընդհատ պաս են տալիս, որպեսզի նրանք հարձակվեն, ուրիշ բան չկա։ Եթե սրանք դա չանեն, նրանք հաստատ չեն հարձակվի։ Սրանք ուղղակի ասում են, եկեք հարձակվենք, նրանք մտածում են, որ հարձակվենք, բա որ սա չկարանա իր խոսքի տերը լինի և ժամանակին հետ չքաշի զորքերը, ինչ ա լինելու այդ դեպքում։ Մանավանդ, որ հիմա գիտեք աշխարհը ինչ վիճակում ա, և աշխարհին արդեն համենայն դեպս արաբական աշխարհին պարզ է դառնում, որ Ալիևը հրեաների բարեկամն է, Իսրայելի բարեկամն է, ոչ թե հրեաների, Իսրայելի բարեկամն է և Իսրայելին զենք է մատակարարում, և գնալով այս լուրը դառնում է արդեն բոլորին հայտնի, ստեղ ինչ ա լինելու սրա հետևանքը, որ հենց Ադրբեջանի այն ազգերը, այն ժողովուրդները, որոնք իրականում արաբների կողմից են, պետք է հասկանան, որ իրանց ղեկավարը հրեաներին զենք համատակարարում, որ իրանց եղբայրներին ընդեղ մորթ են։ Ալիևը այսօր այս մարդն է, ինքը այլևս տերորիստ է, ինքը հանցագործ է, և այդ հանցագործության համար ինքը պետք է պատասխան տա։ Սա շատ լուրջ է և սրանով պետք է զբաղվել։ Տեսեք, Էրդողանը իր այդ քաղաքական փորձառությունը երկար տարիների այդ, այսպես ասեմ, իր քաղաքական հոտառությունը թույլ տվեց, որ ինքը հասկանա հրեաների հետ այլևս, Իսրայելի հետ այլևս բարեկամությունը կարող վտանգավոր լինի իր համար, և ինքը հետ քաշվավ։ Հիմա ինքը հակաիսրայելական շարժումն է ղեկավարում, ստացվում է երկու եղբայր տարբեր կարծիքներ ունեն, միշտ իրանք ասում են, չէ՞, մենք մի ազգ ենք, երկու պետություն։ Հիմա ստացվում է, որ մի եղբայրը զենք համատակարարում, որպեսզի պայքարեն այն մյուս եղբայրի դեմ։ Հասկանալի է, որ իրանք ինչ-որ խաղեր են անում տակից, բայց դա էլ է ժամանակավոր, ամեն ինչ պարզ է, բացվելու է, և բոլորը պետք է պատասխան տան դրա համար։ Հիմա և հրեա ժողովուրդը պետք է հասկանա, որ իրանց ղեկավարությունը այլևս չի արտահայտում հրեա ժողովրդի շահերը, և սպասարկում է որոշ ուժերի, համաշխարհային ուժերի շահեր, և բոլորը պետք է հասկանան։ Հիմա եթե Ալիևը փորձում է այս խաղի մեջ մտնել ու այստեղից մաքուր դուրս գալ, ինքը պետք է լավ հասկանա, լավ հաշվի, որ բավականին մեծ ուժեր կա, որ այսօր Հայաստանի կողքին է, և այնպես չի, որ Հայաստանը հիմա անտեր է։ Ինքը պետք է լավ մտածի այդ գործողությունը անելուց առաջ։ Իսկ եթե կորոշի հարցակվի, թող հարցակվի, մեծ հաշվով 3 անգամ տեղի ունեցել պայքար, պատերազմ մեր և իրանց մեջ, 2 անգամ մենք ենք հաղթել, 1 անգամ ինքն է հաղթել, բայց դա ժամանակավոր է։
կլինի երրորդը, կլինի հաշիվը, կլինի հիմա եթե 2-1-ա, կլինի 3-1 հաշիվը, ու այդ կլինի իրավ քաղաքական վաղճանը, ինչպես նաև Ադրբեջան պետության վաղճանը։ Պարոն Ավետիսյան, որտեղ ձեզ այդ վստահությունը, որովհետև կան մարդիկ, որոնք մտնում են, որ պատերազմ այնքան վախենալու չէ, որքան այն, որ Փաշինյանի հետ մնաց երկրորդ անգամ պատերազմի։ Ձեր ասած այդ պարտությունը հենց Փաշինյանի հետ է գնացել։ Հիմա դուք պատկերացնում եք, ինչ ահդալի հետևանքներ։ Ես նոր ասացի, ես նոր այդ մասին։ Ես դեմ միրոպե։ Մենք հասկացանք մի բան, եթե սկսեց պատերազմը, շատ արագ Փաշինյանը պետքա փոխվի, շատ արագ պետքա փոխվի։ Եվ Փաշինյանու բնականաբար ոչ մի հաղթանակ չի լինելու։ Փաշինյանը խորհրդանիշն է պարտության։ Հետևաբար, այսինքն ոչ թե զորքը պարտվում է, հայ զինվորը պարտվում է, այլ ուղղակի ինչ-որ տարածներ Փաշինյանը հանձնում է, տենց է ստացվում։ Միշտ տենց է եղել, չէ՞, ոնց որ թե։ Հարցրեք զինվորներին, ովքեր կռվել են։ Հրաման են տալի, հետ քաշվեք, հետ են քաշվում, ադրբեջանցիները գալիս են առաջ, որտեղ կռիվ ա եղել, որտեղ իրականում պայքար ա եղել, դեմ դիմաց ադրբեջանցիք ուղղակի փախել են, բայց զոհերը ադրբեջանցիք որտեղից ունեն, օդի միջից են ստացել նվեր, պարզ ա չէ, որ շանս ատակ են արել մերոնք։ Հետո ես չեմ խոսում հայ զինվորների հերոսության մասին, հայ մարդկանց մասին, հայ գեներալների մասին, դա ամբողջ պատմի մարդկությանն է հայտնի, որ հայ զինվորից լավ զինվոր գոյություն չունի։ Ինքը հայտարարում է, որ 11,000 դասալիքին ունեցել, ինչպես Ալիևն է ասում, կամ ինչպես Ալիևն է վկայակոչում իր կնոջը Աննա Հակոբյանին։ Ուրեմն ինքը սովորություն ունի սուտ խոսելու, անընդհատ սուտա խոսում, և էդ էլ հերթական ստերից մեկն է, որ կերակրում է ազգին, զորքը փախավ, զորքը փախավ, զորքը ոչ մի անգամ չի փախել։ Փախնող զորքերը մարդիկ հիմա տեսնում են ոնց են փախնում, տարբեր տեղերից, կռվողները ոնց են փախնում, ժողովուրդը ոնց է փախնում այդ երկրներից, ես դրա մասին անընդհատ խոսում եմ, տարբեր առիթներով խոսում եմ, չէ՞, որ մենք եզակի ազգերից ենք աշխարհում, որտեղ երբ որ պատերազմը սկսում, ժողովուրդը վերադառնում է, գալիս են, որ գնան կռվեն։ Ի տարբերություն մնացածների, որոնք հենց պատերազմը առնում, իրենց երկրից սկսում են փախնել։ Գնացեք հենց հիմա նայեք, տեսեք ինչա տեղի ունենում Իսրայելում, ինչա տեղի ունենում Ռուսաստանում, ինչա տեղի ունենում Ուկրաինայում, բոլոր այն երկրները, որոնք պատերազմական գործողությունների մեջ են, տեսեք ժողովուրդը ոնց է հեռանում երկրից։ Բայց հայերի մոտ տես չի եղել, չէ՞, ինչենք եղծում պատմությունը։ Օթի միջից վերցնում են, օթի միջից վերցնում, ասում են զորք 11,000-ը փախավ, 20,000-ը փախավ, մի հատ իշխուր թիվեր ասում 20-25-30, հիշում եք, ոնց որ հետո սենց մի բան ասեմ, այս մարդը ոնց որ թվերի հետ խնդիր ունի, այդ սոցիալական ծրագրերի մեջ էլ, հիշում եք ամբիոնից, խորհրդարանի ամբիոնից թվերը խառնեց իրար, հետո պարզվեց, որ ամեն ընտանիք 2.5 միլիոնի կարգի փող ստանում։ Թվերի հետ, դե թվերի հետ պրոբլեմ ունեցող մարդիկ են տենց խոսում, չէ, որ թվերը կոնկրետ բաներ են, կոնկրետ դի ասես, ոչ թե ասես, չգիտեմ, 50-ով ավել, 50-ով պակաս, այդ թվերը ինքն է ասել, չէ, ես չեմ ասել, 20,000, հետո 25,000, հետո 30,000, այսինքն 5-5,000 սենց ավելանում են, դա լուրջ է, և այդ հարցերը պետքա լրջորեն մտահոգի մեր հասարակությանը։ Եթե մեր հասարակության ինչ-որ մի բան մտահոգում է, նաև այդ պետք է մտահոգի։ Պարոն Ավետիսյան, հիմա նայեք, միջազգային կառույցները ազանգում են, խոսում են, իրականում սրանից շաբաթներ առաջ նաև Միացյալ Նահանգների պետերները ազանգում, որ Ադրբեջանի ներխուժմանը պատրաստում, Փաշինյան հենց հիմա կառավարության դիսկը, ինքը խոսում է մայթերից, ինքը խոսում է բորձումներից, ինքը կարծես որևէ մտան մեջ չի սպառնում, թե ծի մեջ է, բայց ինչի մոռանում Արիթլոյից օգտվել և անդրադ խոսել խաղաղության մասին, այն խաղաղության, որին Ալիևը պատասխանում է զորքերը առաջինից բերելով։ Եկեք մի բան չմոռանանք, որ գոյություն ունի այդ հիբրիդային պատերազմ կոչվածը, որտեղ բնականաբար մենք չենք տիրապետում այդ զենքին, այդ զենքը ըտեղ մենք մերկ ենք, և ամբողջովին այդ բանը, լրատվամիջոցները և այլը գտնվում են համապատասխան մեզ թշնամի երկրների ձեռքում, և իրանք այդ մանիպուլացիաները անում են։ Ես ձեզ կարող եմ ուղղակի մի օրինակ բերել, մեկը
գրառում էր առել, որ ինքը վստահ է, որ առաջիկա մի քանի օրերի ընթացքում շատ լուրջ երկրաշարժը լինելու Հայաստանում։ Բարեբախտաբար ես ճանաչում եմ մի մարդու, որոնք լրջորեն լուրջ կազմակերպություն ունի, որը զբաղված է երկրաշարժերի կանխատեսումներով և գիտականորեն ապացուցում են, և բոլոր երկրաշարժերը կանխատեսել են մինչև այսօր եղած, և առաջիկայում էլ, որոնք կլնեն։ Նման բան չկա, բայց սոցիալական ցանցերով տարածվում է, որ ջախջախից շատ վտանգավոր, շատ հզոր երկրաշարժը լինելու Հայաստան։ Հիմար կարելի է խոսել անընդհատ։ Հաղթել էինք, բախվում էինք այլևս, ինչը հետագայում ծաղրեց Ալիևը, այցելելով Ստեփանակերտ, ասես շրջանակներն էին բախվում, չէին ունենում, թե ինքնուրույն բախվում։ Դե մի այդ Գյորբագյորի տակել մնացին այդ մարդիկ, հիմա դրա տակից դուրս չեն եկել, գնացին այդպես Գյորբագյորով հանդեպ, գնացին, հիմա ընդհանրապես ոչ մի բան չկա, այն վաղ գոնե Գյորբագյորը են ասում, հիմա էլ չեն ասում, որտեվ այդ չկա։ Լրատվական դաշտը ամբողջովին գտնվում է վերահսկողության տակ Հայաստանում, Հայաստանի Արևելյան Հանրապետությունում, և բացառությամբ մեկ կամ երկու լրատվամիջոցից, որոնք վերահսկողության տակ չեն։ Եվ ինչ ուզում են, այդ մատուցում են, ինչ ուզում են, դարձնում են հասարակական կարծիք, և ժողովրդին վերահսկում են դրանով։ Սրանք էլ ծառայում են այդ ամեն ինչին, իրանք չեն կարա դրա դեմ դուրս գան, որովհետև այդ ուժերն են իրանց բերը, այդ ուժերի հետ միասին աշխատում են։ Ընդհանրապես սրանց վերապահված է պաստալու դերը։ Ինքրանք պաս են տալի, նրանք խաղում են, իրանք պաս են տալի, խաղում են։ Հիմա այդ դերն է իրանց վերապահված։ Շատ խնդիրներ կան, աշխարհաքաղաքական են այլևս խնդիրները մեր տարածաշրջանում, հասկանալի է, ինքն էլ լավ հասկանում, որ ինքը ինչ պիտի ասի, որ ինքով է, ինքը ինչ կարա ասի։ Հայաստանը այլևս ինքը քաղաքական գործուն չի իրապարագայում, բայց մարդիկ հաստանում են, չէ՞, որ Հայաստանը, հայ ժողովուրդը այս իշխանությունը չի, հայ ժողովուրդը այլ բան է, և հայ ժողովուրդ հետ պետք է զգուշ լինել, և հայ ժողովուրդ հետ դեռևս հաշվի են նստում, բարեբախտաբար։ Եվ կարծում եմ, որ մի ժողովուրդ են հենց հիմա, ասենք, հիմա Երևան կոնստրուկտալում է հայրենակիցներն են, Սավինան տարբեր էս միջակով, կարծես ոչ մի բան չի եղել, ով է այսօր խոսում, որ Արցախյան Հանրապետությունը այլևս հանձնված է, իսկ 100,000 և ավել արցախցիներ Դե բնական է, ցանկացած ազգի մեջ էլ կա ինչ-որ հատված, որը ոչինչով բան չի զբաղված չի։ Ես ձեզ ասեմ, հենց հիմա այս պարագայում, ասենք Իսրայելում դաժան պայքարա գնում, Պաղեստին, Իսրայել, խոսքս դրա մասին է, բայց Իսրայելի կաֆեներում ինչ-որ մարդիկ նստած սուրճ են խմում։ Դա նենց որ չափանիշ չի, որով մենք հիմա պետք է որոշենք ազգի խնդիրները, չափանիշը նաեա, որ մեր երկրում կան ուժեր, կան քաղաքական ուժեր, կան քաղաքական մարդիկ, որոնք իսկապես նվիրված են գործին և որոշակի գործողություններ ծրագրում են։ Սրան զուգահեռ, պարոն Ավետիսյան, մենք տեսնում ենք, որ Հայաստանում քաղբանտարկյալների, ԱՄՆ դեսպանը հայտարարում է, որ Հայաստանը ժողովրդավարության հարուստ է, բայց Հայաստանը մի երկիր է, որ երկու զուգահեռ կա։ Միքայել Արզումանյան, Գրիգորի Խաչատուրով Հայաստանի բանտում են, Դավիթ Մանուկյան, Լևոն Մնացականյան Բաքվի բանտում են։ Հայաստանը առաջինը դատարան տարան և կալանավորեցին նախագահին, Ռոբերտ Քոչարյանի, մյուս նախագահը Սարգսյանի դատարան տարան, Բաքվի բանտում են Արցախի նախագահները։ Խնդրեմ ես մասով ձեր կարծիքը։ Գիտեք, ես ունեմ իմ մոտեցումը այս հարցերի վերաբերյալ, շատ ցավալի է, որ որևէ հայ գտնվում է թուրքական բանտերում, ադրբեջանա-թուրքական կամ հենց թուրքական, շատ ցավալի է, որ որպես հայ մարդ ես դա ցավում եմ, բայց իմ համար ընդունելի չի, որ գեներալը կարա հանձնվի, գեներալը չի պետք հանձնվի, մենք այ դրա տարբերություններ պետք է զգանք, գեներալները, նախագահները, իրանք չպետք հանձնվեն։ Դրա համար կան տարբեր բաներ, այո, ձևեր։ Չենք ուզում վնասել մի մարս մարդկանց, որ կեր բանտում են, բայց
շատ տեղեկություններ եկան, թե իրենց հանձնվելը ինչի դիմաց է եղել։ Չկա տենց դիմաց։ Չկա տենց դիմաց։ Կա է դիմաց։ Դե ես չգիտեմ այդ դիմացը։ Դե ես մարդիկ ենթադրում չի հանձնվեին եւ այլընս ոչ թե 500 մարդ ֆոտոր վեր Արցախում, այլ ինքասա 50,000։ Դե լավ։ Մենք Ադրբեջանի վայրակությունների եւ ցեղասպան գործողությունների վրա։ Ես դա չեմ ընդունում։ Սա իմ տեսակետն է, ես կարծում եմ, որ գեներալները հենց նրա համար են, որ վերջակետը իրանք դնեն։ Գեներալը չի կարա շարքային բանտապահից ծեցի առարկա դառնա։ Խոսքը դրա մասին է։ Իսկ ընդհանրապես ամեն ինչ բնականաբար բանակցելու վրա է։ Ճիշտ պետք է բանակցել ճիշտ մարդկանց հետ։ Ճիշտ ժամանակին ճիշտ գործողություններ պետք է անել։ Ոչ թե մտածել այլ-այլ բաների մասին։ Չեմ ուզում շատ ավելին բացեմ, բայց իրականությունը այլ է։ Քրեակատարավականից քչակը կոմիտեի ներողություն երեք հայտարարվել է, որ սեպտեմբերի 19-ից հետո Արցախից ունենք 200-ից ավելի զոհ, 42 անհետ կորած, 16 գերի, գավթի ճանապարհին մահացած 64 անձ եւ Հայաստան տեղահանված 14 խոշտանված մարմին։ Սա կարծես մի արձանագրում է եւ հիմա Արմեն Գևորգյանն է Facebook-ում գրել, Գևորգյանն օրը, որ մեծ հավանականությունը, որ առաջկայում Հայաստանի Հանրապետության տարածքի մասին գրել։ Ջերմուկից օրինակ ավտոբուսի սովորել 10 անց 8 շրջապատման մեջ է։ Իսկ Փաշինյանը երեք խոսում էր այն մասին, որ իր կառավարման օրերը դեին եւս երջանկությունով Եվ օբերվությունները, գրում են այդ գրելու են այդ պատասխանատվությունը, թե չէ իրանց իշխանության օրոք ինչ ուզեք կասեն, խիետ ով կարա ինչ որ բան ասի հիմա, ամբողջ երկիրը ոստիկանությունով լցված է, զորքերի չափ ոստիկանություն կա հիմա, ոստիկանություն, որոնք գյուղերում հիմա, նույնիսկ փողոցներում, գյուղացի մարդիկ իրար տուն գնալուց, իրար հետ մի կտոր հաց ուտելուց, մի բաժակ բան են խմում, տնից տուն են գնում փողոցում, ոստիկանները այդ պարեկները այդ մարդկանց ձերբակալում են և պատժում են։ Ամբողջ երկիրը ոստիկանապետություն է դարձել, ինչի մասին է խոսքը։ Ինչ ազատ խոսքի մասին է կամ ինչ քննարկելու մասին է։ Ընդհանրապես իրանց որևէ ասացին պետք չի անդրադառնալ, որովհետև իրանք ինչ ուզեն այդ խոսան։ Իրանց պետք է անդրադառնան, որովհետև քան դեռ մեկ իշխանությունն է եւ իշխանապետություն դեպի չունեցել։ Այ դա ուրիշ հարց է։ Իշխանապետությունը, ուրեմն պետք է մտածել իշխանության փոփոխությունը պետք է տեղի ունենա եւ ընդդիմությունը եւ լուրջ ազգային լուրջ հատվածը պետք է մտածի իշխանապետության մասին, ոչ թե մտածի իրանք ինչ են խոսում։ Իրանց ոչ մի ասածը ճիշտ չի, պետք չի մտածել դրա մասին, ավելորդ էներգիա մի ծախսեք, մի մտածեք։ Բայց հանուն արդարության ասեն, նաեւ ընդդիմադիր Փաշինյան հենց աշխատ հիշում եք, այսինքն դուզացիապ քիշեք, թե մի օկով ազգային ժողովուրդ ինչ ապում կերանում եւ հենց այդ նախկինների թալանը, Սաշկի 50-50-ը, այս ամեն ինչը, ինքը խոսում էր այն ամեն մասին, սուլ չափազանցված ինչ որտեղ, եթե դրանով նայեք, ինքը կերակրեց այս ժողովրդի, հիմա պետք չէ խոսել ու ասել, հայ մարդ, Փաշինյանը ասել դու երջանիկ ես, ինչքան ես երջանիկ, որ է քո երջանկությունը, նախ առաջինը ինքը խոսնակներ, ինքը խոսնակներ ուղակի սև ուժերի, այն ուժերի, որոնք գործում էին, ինքը ուղակի խոսում էր այդ մասին, ինքը խոսնակներ, դա բարձրաձայնում էր, հետո պարզվեց, չէ՞, որ ինքը մենակ չէր, այդ ամեն ինչը կազմակերպված էր, այդ ամեն ինչը սարքված էր ճիշտ ժամանակին ճիշտ տեղում, իշխանությունը հանձնվեց իրան, ոնց որ այդ ամեն ինչը կազմակերպված էր, դրա մասին չի խոսքը։ Մենք այսօր տարբեր բաների մասին ենք խոսում, այն հայրենասեր մարդիկ, որոնք այսօր պայքարում են ազգի համար, որ այս իրավիճակից դուրս գան, դա այլ խնդիր է, որոնք հիմա բոլորը գտնվում են բանտերում,
ով որ ասում է որ Հայաստանում քաղաքական հայացիների համար չեն բանդարկվում, ինքը չարաչար սխալվում է, բոլորը քաղաքական հայացիներով են նստած։ Եթե ձեզ թվում է որ ժամանակին, երբ որ օրինակ ասենք քաղ բանդարկյալներ կային սովետական միության մեջ, օրինակ ասենք Պարուր Հայրիկյանը եւ այլը, որոնք քաղաքական հարցերով նստած էին, իրանց քաղաքական հարաբան չէին, իրանք քաղաքական հոդվածներով չէին դատվում։ Իրանք դարձմի տարբեր հանցագործությունների համար, չեղած հանցագործությունների համար հոդվածները դնում էին ու դատում էին, բայց իրականությունը ներ որ իրանք քաղ բանտարկյալ էին։ Հետո պարզվեց, չէ՞, որ իրականումը տենց չէր այդ ամեն ինչը, իրանք ուղղակի քաղաքական հայացիների են։ Հիմա այս մարդիկ էլ, այս բոլորը, որ նստած են, այդ ձեր դիմացի մարդիկ, որոնք նստած են, բոլորը քաղաքական հայացիներով են նստած։ Եվ իրանց միակ փրկությունը, իրանց հարազատները, իրանց բարեկամությունը, բոլոր են մարդիկ, ովքեր մտնեն, բոլորը պետք է միասնական հավաքվեն և պայքարեն իրանց ազատելու համար։ Այս իշխանությունը պետք է, իշխանապողություն պետք է տեղի ունենա, որ իրանք դուրս գան, իրանք ուրիշ ոչ մի ձևով դուրս չեն գալու։ Կամ էլ պետք է իրանց մոտ ստորագրես մի թուղթ, որով ենթարկվելու ես իրանց, ոչինչ չես անում, շատ արագ բաց կթողեն։ Հիմա ովքեր նստած են, բոլորը հերոսներ են։ Հենց հիմա ԱԱՀ-ում ստացվել է Ղարաբաղյանում պահպանելու խաղաղության խաչմերուկի կոմունիկացիաները։ Դա այն մի հատ կար, որ սատանաներին էին, չէ՞, որսում։ Այդ դրան զուգահեռ ստեղծվել է հիմա այդ խաղաղության բանը։ Հա, ինքը այտենց տարբեր ջոկատներ կարա ստեղծի, տարբեր։ Ու բանը, կեղծ պապիկներից բռնած, տարբեր թվեր ճշտելու, տարբեր վարձություններ են ստեղծում երևի հիմա, ես չգիտեմ, ընդեղ ուղակի փակ է, հելը որ փակ է, կարծեմ արտակին հետախուզությունն էլ է զբաղված նրանց հարցերով։ Քրիստինե Գրիգորյանը արտակին հետախուզության պետ, ցույց էս գինի միջանցով չեն հասցնում, էլի մարդիրանքների պաշտպանելը դու մի անգամից արտակին… Դե լավ է աշխատում, ինչ ասում։ Ես չգիտեմ։ Եթե Հայաստանը բարեկամներ ունի, արտակին հետախուզությունը պետք է զբաղվի բարեկամներ գտնելով, հակահետախուզությունը թշնամիներ գտնելով։ Հիմա եթե Հայաստանը բարեկամներ ունի արտակին աշխարհում, ուրեմն ինքը լավ է աշխատում։ Այդ իր շնորհքն է, այդ վարչապետի շնորհքը չի։ Եթե Հայաստանը բարեկամներ ունի։ Ինչ բարեկամներ։ Ես չգիտեմ։ Դե հիմա նոր է մարդը նշանակվել, բարեկամները կամաց-կամաց գալիս են, ուրեմն ինքը լավ է աշխատում։ Հիմա ծաղում եք ո՞նց։ Չեմ ծաղում։ Չէ, հետո մենք եկի գազն գնենք, ով էին որոշի, եթե Փաշինյանը որոշում է, որ ռուսական ռազմաբազաները, դաշնակցի ռազմաբազաները նպատակահարմար չեն Հայաստանում, եթե Իրանի հետ երկխոսության չի գնում, եթե այս պայթող տարածաշրջանում չի փորձում անգամ զորավարժությունների ներգրավել, որպեսզի աշխարհը չահազանգի սպասվող մոտալուտ Հայաստանի ներդրման մասին։ Ես կարծում եմ, որ նայեք, մենք շինարարը, որտեղ առաջակումը մայթերը անորակ քարերով ես կարծում եմ, բայց ինչ վերաբերվում է բարեկամ երկրներին, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը մեր թշնամին է, ես չեմ կարծում, որ Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, արաբական երկրները, իրանք մեր թշնամիները չեն, իրանք չեն հայտարարել, որ Հայաստանը իրանց թշնամին է։ Այդ եթե ինչ-որ հարաբերություններ լավ չի, ինչ-որ խնդիրներ կան, խոչընդոտներ կան, այդ դրանք ուրիշ հարցեր են, բայց իրանք չեն հայտարարել, որ թշնամին։ Այ օրինակ Եմենը հայտարարեց, որ Իսրայելը իր թշնամին է, Պակիստանը հայտարարել է, որ Հայաստանը իր թշնամին է, թուրքերը, ադրբեջանցիները, վերջը, ովքեր հայտարարել են, հա, բայց այն երկրները, որոնք դրա մասին չեն խոսել, ես չեմ ուզում, որ արհեստականորեն, չգիտեմ ինչ ուժերի ծառայող լրատվամիջոցները անընդհատ այդ բանը գցեն ժողովրդի մեջ, որ ռուսները մեր թշնամիներն են, ամերիկացիք մեր թշնամիներն են, մի մասը հետ ասում, մի մասը այն ասում, ու սենց գնում են, հիմա էլ սկսել են հրեաների ու Պաղեստինի մեջ, արաբներն են մեր բարեկամները, թե հրեաներն են բարեկամները։ Ես Նիկոլ Փաշինյանը հստակ հայտարարում է, որ Արցախում ցեղասպանությունը, այսինքն ցեղասպանություն չի ասում,
տեղի ունեցել կամ ռուսների փոխտրության կամ չի կարողացել շոգանալ։ Wall Street-ին հարցազրույց է տալիս եւ խոսում որ մեր դաշնակցի ռազմավարները նպատակականաչ չեն Հայաստանում։ Փնտրությունների մեջ են նոր բարեկամների։ Այս հիմա ռուսական հրթիռները պիտի պայթեին Հայաստանի վրա։ Լուրջ չեն ընդունում, որովհետև մենք ունենք նաև ռուս ժողովրդի մեջ ունենք բարեկամներ, ունենք այնպիսի մարդիկ, որոնք հայ ժողովրդի բարեկամներ, խոսում են հայերի մասին, մասնավորապես կարող եմ օրինակ մի օրինակ բերեմ, օրինակ Զատուլինը։ Հայ ժողովրդի բարեկամներ։ Որի մուտքը արգելված է Հայաստան, դե այս Հայաստանում պետք էլ չի որ ինքը գա, ինքը այնտեղ ինչ պետք է այնտեղ անում է։ Հիմա տեսեք, այդ մարդիկ կան, որոնք իրականությունը ասում են, ճշմարտությունը ասում են։ Բնականաբար մեր թշնամիներն էլ ունեն բարեկամներ Ռուսաստանում եւ այդպես բոլոր մնացած երկրներում։ Եթե հիմա Ֆրանսիայի նախագահը մեր օգտին ինչ-որ բան ասում, ես չգիտեմ ուրիշ մի նախագահ, որը նստել է ուղիղ եթերում ու լրակ հերոստատեսությամբ ասել է, որ Հայաստանը հայ ժողովրդի իր բարեկամն է ու ինքը Հայաստանի կողքին է։ Դա ասել է Մակրոնը։ Բայց դա այնպես չի, որ այնտեղ բոլորը մեր բարեկամն են։ Նույնը Միացյալ Նահանգներում է։ Նույնը այսօր Իսրայելում է։ Իսրայելում հրեաների մեջ կան մարդիկ, որոնք մեր բարեկամներն են, որոնք պատրաստ են Հայաստանին օգնել եւ Հայաստանի կողքը կանգնել եւ ճշմարտություն ասել։ Եվ կան այն մարդիկ, այն սև ուժերը, որոնք դժբախտաբար տարբեր երկրներում ինչ որ իշխանության մաս են կազմում կամ լրիվ վերցնում են իշխանությունը եւ խոսում են մեր դեմ։ Այնպես որ այդպես որոշել, որ այս երկիրը մեզ ճշնամի, այն երկիրը մեզ է սայնա, դա լինում է միայն մի դեպքում, երբ որ պաշտոնապես հայտարարվում է այդ մասին։ Սա մենք պետք է հասկանանք, մենք մի քիչ պետք է կարողանանք արդեն, չէ՞, այսքան ճանապարհ ենք անցել, պետք է կարողանանք հասկանալ, որ ովքեր են մեր բարեկամները։ Հիմա Իրանում բոլորը մեր բարեկամներն են։ Ոչ, չէ, պարզա, չէ՞։ Բայց դուք լսել եք, չէ՞, որ բոլոր երկրները, ընդ որում բոլորը ասում են Հայաստանը եւ հայ ժողովուրդը։ Այսինքն իրանք իշ միրոպե դե հիմա այդ ժամանակա ուրա բոլորը հասկանում են որ ինչ որ պահի Արցախը ես այն անգամ ասացի Արցախը գաղափարը եւ միշտ մեր հետ է այդ հարցը փակ չի անի կարսի գաղափարն էլ է մեսը արևելյան Հայաստանը կա արևմտյան Հայաստանը լինելու է վերադառնալու է Արցախն էլ լինելու է մերը։ Շատ կար ժամանակ հետո դուք այդ ամեն ինչը կտեսնեք։ Ադրբեջանը հենված է մի մարդու վրա, որը ոնց որ մենք հիմա մենք այս ամեն ինչը մի մարդու վրա է։ Սրանք բոլորը Նիկոլ են։ Էրդողանն էլ, Ալիևն էլ, Նիկոլն էլ, բոլորը Նիկոլ են։ Մի մարդու վրա հենված բաներ են։ Այս երևույթը ավարտվելու է ու ամեն ինչ ընկնելու է իր տեղը, բոլորը քանդվելու են։ Մենք ուղղակի պիտի մինչև այդ մնանք ու մեր տարածներին տեր կանգնենք։ Շատ պարզ է լինելու ամեն ինչ։ Գալու է մի հատ համերաշխության տարածաշրջան ժամանակահատված, որտեղ այս բոլոր ազգերը իրար հետ համերաշխ ապրելու են։ Ազգերը իրար հետ ճշտամտություն չունեն։ Հիմա պարոն Ավետիսյան, այս քանի օրը բյուջե կատարողական քննարկում ազգային ժողովում, դե օրինակ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի տեղակալի օգտանկանի խոսքով ինքն է ներկայացնում էլի օրինակ, Սնոդոգի համերգում ես համար կենսական նշանակությունի եւ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի այդ համերգը կայանա։ Գիտեք, շեվարկման համար ինչքան գումարներ են ջարդ Հայաստանը, այս մսխված գումարները ես ուզեմ անդրադառնալ։ Ես չգիտեմ, իրանք ինչ նպատակով են այդ մարդուն բերում, ինչի համար են դանում, գուցե ասենք մի 5-6 միլիոն ծախսեն, հետո մի 50-60 միլիոն հավաքեն, այդ ես ուղղակի լավատես եմ, լավ իմաստով եմ ասում, եւ ինչ որ կարող է այդ մարդու հետ ուղղակի ֆինանսներ են մղսում։
Հայաստանին վնասում են։ Երկու տարբերակն էլ կա, հիմա որը կլինի Երևան դրանից հետո։ Երբ որ թվերը կներկայացնեն, այդ այնտեղ ինչ որ բան կա, չէ՞, մեր խորհրդարանում ինչ որ տենց մի հատ կառույց կա, չէ՞, խորհրդարանում։ Բացի իշխանությունից կա մի հատ ուրիշ կառույց էլ, չէ՞, պարլամենտում։ Պատգամավորների մի հատվածը կոչվում է իշխանություն, այն միսը ոնց է կոչվում, ընդդիմություն։ Այդ ընդդիմությունը որոշակի հարցեր պիտի տա, չէ՞, քաղաքական հարցեր պիտի տա, չէ՞, օրինակ ասենք արտգործնախարարին կարա մի քանի քաղաքական հարցեր ուղի, ասի օրինակ ինչի է Հայաստանի արտաքին քաղաքական կուրսից համված ցեղասպանության ճանաչումը։ Խաղաղությունը կապ չունի դրա հետ։ Որտեղ է խաղաղությունը։ Որտեղ է խաղաղությունը, երբ որ պատերազմը քթներից տակ է։ Չէ, հարցը պետք է տալ, չէ՞, որ ժողովուրդը լսի, չէ՞, որ այդ հարցը տալիս եք, ինքն էլ չի կարող պատասխանի։ Երբ որ, տեսեք, երբ որ թուրքերը, ուրեմն երկրորդ նախագահի ժամանակը հատվածում, երբ որ մտավ ցեղասպանության ճանաչման գործընթացը, երկրորդ եւ երրորդ նախագաների օրոք էր, դա աղել է ամենախախանդ, ամենահանգիստ ժամանակահատվածը։ Երբ որ տարբեր երկրներ ճանաչում էին, չէ՞, ցեղասպանության փաստը, դատապարտում էին թուրքերին, եւ դա թուրքերին զսպում էր։ Հիմա ո՞րն է Էրդողանի զսպիչ դերը Հայաստանի հետ կապված։ Գոնե դրա մասին պետք է խոսալ, թե՞ չէ։ Պետք է ասել, որ մենք արևելյան հանրապետություն ունենք, արևմտյան Հայաստանը ձեր տարածքում է, արևելյան Հայաստանի հանրապետություն ունենք մենք։ Գոնե կարելի ասենց բաներով զբաղ, գոնե խոսել, որ այդ մարդիկ, գոնե իմանաս ինչ ես խոսում իրանց հետ։ Այդ մարդիկ կգան կասեն, որ թուրքերը կասեն, որ դե լավ, հա դուք ցեղասպանության հարցը բարձրացնում եք աշխարհով մեկ, այսօր թուրքերը խնդիր ունեն աշխարհում։ Կոնկրետ այս հարցում պետք է զբաղվել, թե չէ։ Հիմա հրեաները թուրքերի դեմ են, կարելի է այս հարցը բարձրացնել եւ հրեաները այս պահին մեզ կաջակցեն, որ այդ հարցերը ավելի լայն լուսաբանվեն։ Կարանի թե չէ, կարանի։ Դրա համար պետք է խելք ունենալ, ոչ թե մայթերով զբաղվել։ Այդ ուրիշ հարցը, թուրքերի մասին եմ խոսում, թուրքերի մասին եմ խոսում։ Ադրբեջանի հետ էլ կարելի արաբների հետ խոսալ, չէ՞, երբ որ արաբները իրենք զենք են մատակարարում Իսրայելին, հրեաներին, որ հրեաները մորթեն արաբներին, ցեղասպանություն անեն, կարելի է խոսալ, թե չէ։ Ինչ ենք մենք խոսում հիմա, ի՞նչ խաղաղություն ես ուզում, ումից ես խաղաղություն ուզում, ո՞վ ես դու, որ քո այդ խաղաղություն անեն։ Ոչ, դու այնքան չկաս, որ նույնիսկ այդ հարցը քո հետ քննարկեն, ուր մնաց հլը մի հատ էլ նստեն քո հետ հարցը կարգավորեն ու քեզ երաշխիք տան, որ քեզ չեն մորթելու, քեզ ամեն հարմար առիթին մորթելու են եւ մորթելու են բոլորը, բոլորը։ Այդ ոնց եղա, որ հանկարծ այն ինքնաթիռը, որ վայրը չկատարեց Ռուսաստանի դաշնության տարածքում, Դաղստանում, այդ մի քանի հազար դաղստանցիներ գնացին եւ թույլ չտվեցին, որպեսի հրեաներին բերեն։ Այդ ոնց եղավ, այդ ով արեց։ Հիմա տեսեք, դուք ասում եք, որ ընդդիմությունը հարցեր ուղի, երեք ընդդիմություն է այնտեղ հարցերը ուղի, օրինակ Գևորգ Պապոյանը քաղաքական պատգամավորին, դեպի պահվածքը կին դեմատի պատգամավորների նկատմամբ կլինել, այդ դուք լպի է շատ հաստիրա կա, այսպեսի որը կներեք արդյոք, ասում եմ ես մասով, իրենց այս հայտարարությունները ինչի դրսևորում են։ Դե նայեք, տեսեք, գոնե դա իմացան, չէ՞, ասենք մի պատգամավոր, մի ընդդիմադիր պատգամավոր պարզեց, որ այդ տղան ինքը լկտի է եւ սահման չունի, գոնե դրա մասին իմացանք, չէ՞, ասինքն գործ արեցին, արդյունքը եղավ, հասարակությունը իմացավ, դուք դրա մասին ասացիք, մարդիկ լսեցին, հիմա բոլորը իմացան, այդ տղան ինչ կարգի լկտի է, ոնց է խոսում կնոջ հետ եւ ոնց կարելի է այդպես խոսել, այսինքն բոլորը հասկացան, որ իրենց պետք է խոսացնել, որ իրենց դիմակը պարզվի, եթե իրանք լուրը են, սենց այդ բանը թողում են, այդ թրաշը թողում են, բան սենց լրջության տեսք են ընդունել, սովորել են էլի իրենց առաջի դեմքից, այդ թրաշը որ չի լինում, չգիտեմ ինչի տպավորություն է թողում, այդ հատուկ թողում են, որ բան լինեն, ազգովի թրաշ են, չէ՞, հիմա թողում այդ մարդիկ, բոլորը թրաշ են թողում, որ խելքի բան տա, առաջ ասում էին, որ բեղ չունի բան, հիմա սրանք թրաշ են թողում։ Ինչևէ, չեմ ուզում վիրավորական լինի այն իրական, ովքեր մորուք են թողում, բայց այս մարդիկ ինչի դրսևորում
Այս մարդիկ մնացել են այդ մորուքի տակ, պետք է խոսացնել, որ տակից դուրս գան, իրենց իրական դեմքը պարզվի, ու այդպես մի հատ աղջիկ կարացավ այդ տղային բանից հանի, պարզ պատկերացնում եք, ասենք սրանց հետ խոսալուց ոնց են վարվում օտար երկրացիները, օրինակ ասենք թուրքերը, ադրբեջանցիները, սրանց հետ ոնց կվարվեն։ Մի հատ աղջիկ ուղղակի հարց տվեց ընդդիմադիր պատգամավոր, ընդդիմադիր հայացքներով, կարելի է, չէ, հանգիստ պատասխան, նույնիսկ որ եթե կինա, կարող երկու բառ ավելացնի, ինչ կա դրա մեջ։ Եթե դու տղամարդ ես, իսկական ջենտլմեն ես, մի քիչ պետք է քեզ կիրթ պահես։ Երբ որ դու կռվում ես միկրոֆոնով եւ այլ, այդ կռվելու տեղը այդտեղ չի, իրական կռվելու տեղը այլ տեղ է, պետք է գնալ այնտեղ կռվել։ Հիմա աթորները սեփականացրել եք, ես պատկերացնում ձեր վիճակը, երբ որ այդ աթորներից կզրկվեք։ Ինչ կլինի ձեր վիճակը։ Արա Սիմոնյանն իր հերթին Telegram-ի մեջ գրառումներ արել, որ 16-ից 22 թվականները ինտենսիվ շուժանակներ իր անձի երկրամտակության դեմ կոնկրետ քայլեր են անում, սա ցույց է տալիս այն, որ ինքը դրանով ավելի է ուժեղանում եւ ինքը այսօր այնտեղ որտեղ որ պետք է լինի, իսկ մնացածը այդ պայքարը դառնալուներին դեմ ծակերում են եւ ասում է, որ իր հարվածը ուրեմն նպատակակետին է հասել, այնպես որ մուրը շատ է, ցույցեք եւ հաջող ստացեք, որովհետեւ ամեն ինչ նոր նոր է սկսում։ Խնդրեմ ես ասում ձեր նման։ Քիչ ես կարծում եմ այդ մարդու մասը ինքը այնքան բացահայտված կերպար է, այլևս բոլորը գիտեն ինչի մասին է խոսքը։ Հիմա որ դուրս գաք փողոց հարցնեք այդ առումով ինքը ռեկորդսմեն է, ինքը ռեկորդներ է խփում, բայց 16 թվականից են իր դեմ պայքարում։ Իրան ով էր ճանաչում 16 թվականին, որ թերևս մի քանի ֆիլմերով իրան գիտեին որպես դերասան, բայց այտենց որպես քաղաքական գործիչ իրան ոչ ոք չի իմացա։ Ու կարծում եմ շատ շուտով այդ կմոռանան։ Նոր ասելու մասին եմ ասում, շփուլացեք, ես ստացեք, ես ամեն ինչը ինչի դրսևորվում է։ Ինքը ինչ է ուզում ցույց տալ։ Անպատժելիությունը թե ամեն դեպքում շատ բախվում է։ Այդ թուլանալ եւ հաճույք ստանալը այլ օպերայից է, ես դրա մասնագետը չեմ։ Իսկ եթե իրանք անդա դա օգտագործում են, ուրեմն իրանք գիտեն դրա ձևերը։ Այդ մասով ես ոչինչ չունեմ ասելու։ Ավելի լուրջ բաներից կարելի է խոսել։ Սա ինքը ազնեն ժողովի նախագահի ամդեպքի պաշտոնն է եւ իրեն այսպեսի հայտարարություններ է թույլ տալիս, իր համար դժվարությունը դա է, եթե ասում որ պետք է պատմաբանները դնան վերկասեն սրանց։ Հիմա նա պետք է նաեւ ձեզ հարցնեմ, որպեսզի դուք արձագանքի Ալես Սիմոնյանի այս հայտարարությունը, սա ուրիշ պաշտոն։ Ես գիտեք, ուղղակի ուզում եմ, որ այնտեղ 30 վերջ 30 կամ 33 մարդ կա, որոնք կարող են հարցեր ուղղել։ Ես իրանց քնտրեի, որ հարցերը չուղեն միայն վարչապետի աթորը զբաղեցնող մարդուն, կամ ավելի ճիշտ ասեմ, բոլորը ըստ մասնագիտությունների, ասենք արտաքին հարաբերությունների հարցով թող հարցը ուղղեն օրինակ արտգործ նախարարին։ Սոցիալական հարցերը ուղղեն սոցապ նախարարին։ Կրթության հարցեր ուղղեն կրթության հարցերով զբաղողներին։ Այդ բոլորը ինչի՞ կուղղում, օրինակ, ասենք վարչապետի աթոռը զբաղեցնող մարդուն։ Իրան պետք է տալ քաղաքական հարցեր։ Պարոնապետության, ախր այս մարդը ամեն ինչը մենք լիքը ականդե տեսել ենք, կառավարության հարց պատասխան ժամանակ հարց ուղղում են, օրինակ, բանակցությունների աթոռ նախարարը գնացել է բանակցությունների, Փաշինյանը արարողությանը նստել է սկսել պատասխանել։ Ո՞վ են Մուսնար Արաս Փաշինյանին ու խոսել կամ շոմի բանը։ Դե հիմա այս մարդու մոտ է սղղացնելը, ֆռռացնելը, լավ ստացվում է։ Հիմա եթե մենք եթե ընդդիմությունը որոշել է, որ սղղացնելու, ֆռռացնելու բանը էներգետիկան տա, որպեսզի նա անի, ուրեմն թող զբաղվեն այդ գործով։ Ես առաջարկում եմ այլ բան՝ բացահայտենք իրական պատկերը կառավարության։ Ես վստահ եմ, որ իրանք այդ հարցերին չեն կարալու պատասխանը։ Գոնե կիմանան ինչի մասին է խոսքը։ Թե չի մաս ստացվում է, բոլորը չեն աշխատում, մեկը գալիս է ֆռռացնում, անցնում գնում է այդ օրերը։ Իրականությունը թող պարզվի։ Իմանանք այդ նախարարը ինչ է ասում, երբ որ գրքերը խայտառակություն են, դասագրքերը խայտառակություն են, այդ ձևի դասագրքեր են տպվում, որ այդ երեխաները այտենց պիտի սովորեն, պատմությունը կեղծվում է։ Իրանց հոգևոր հայրը ասելա, չէ՞, որ պատմությունը կեղծ կատեգորիա է։ Իրանք իրականացնում են այդ կեղծությունը, իրանցով է հիմա սկսում։ Վաղը թուրքերը չեն ասելու, ասելու են՝ դուք եք որոշել, դուք եք գրել։ Դե հիմա են ասում, դուք եք ասել, որ Արցախը ապրես։ Ապրես, հիմա այդ հարցը ո՞վ պետք է տա։ Ո՞վ պետք է հարցնի։ Մի րոպե, մի հատ հարց տամ, ասենք ո՞վ պետք է հարցնի, օրինակ 100 000 մարդու,
որ դուք ասում եք 100 000 մարդ հավաքվել էր հրապարակում հեղափոխության ժամանակ, այդ կեղծ պապի կոպերացիան ով է կազմակերպել, հարցրեք, ուրիշ բան չէ, այդ հարցրեք, թող այդ ասի, թող ասեն դուք նախկինները, տականքները, ես իմիջ կարմիր սև սպիտակ, բայց այդ հարցին թող պատասխանեն, այդ նկարը որ ես տալիս էի առաջ, հետ էի տանում, այն մեկը հետ, հետ առաջ էր անում, այդ հարցին պատասխանել են, անդադ պետք է հիշացնել այդ հարցերը, ախր գիտեք իրանց մոտին ոնց է, ասենք մի սուտ ասում են, հետո մի քանոր հետո մի հատ ավելի մեծ սուտ են ասում, էսի թողում եք զբաղում եք այս միջտով, հետո իրենք անդադ սենց գնում են, դրա համար սուտը սահման չունի, ինչպես նաև ցինիզմը, այս մարդիկ մի հատ իզմ ունեն, դա ցինիզմն է, սուտ, անդադ կեղծ, ինչ-որ բաներ կերակրում են հասարակությանը, հասարակությունը դից այդ դրանով գնում է, գիտեք ժամանակին ասվելա, որ ինչ-որ մարդկանց խումբ կարող եք խաբել ինչ-որ ժամանակ, հետո կարող եք մի մեծ խումբ ավելի մեծ ժամանակ խաբել, բայց բոլորին միշտ խաբել հնարավոր չի, բայց պարզվում է հնարավորը, պարզվում է հնարավորը, անընդհատ կարելի է խաբել մարդկանց ու տենց շարունակել, բայց սրա վերջը պետք է տալ։ 5 տարի ու ավելի շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։